Սուրճ ու սեր առավոտից։ Բարի լույս ու բարի գալուստ հանրային ռադիոյի առաջին ծրագիր, մենք սկսում ենք մայիս ամսվա վերջին երկուշաբթին հանրայինի ուղիղ եթերում մայիսի 25-ն է, ինչպես նշեցի, օրը երկուշաբթին։ 9:30, ինչը նշանակում է, որ հանրային ռադիոյի ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Սուրճ ու սեր առավոտից ծրագիրը, եթերում ձեզ համար Սևակ Հակոբյանն ու Վեգա Անդրեասյանն են աշխատելու առաջիկա 1.5 ժամը։ Մենք կլինենք եթերում ոչ միայն 107.7 հաճախականությամբ, այլև մեր Facebook-յան հարթակում Հայաստանի հանրային ռադիո, ինչպես նաև մեր սեփական տարածքում armradio.am, որտեղ կարող եք հետևել մեր եթերին նաև վիզուալ տարբերակով, սեղմելով դիտել եթերը կոճակը։ Իհարկե կարող եք մեզ նաև մեկնաբանություններ թողնել, երկու հարթակներում էլ կա այդ հնարավորությունը, եւ 553702 հեռախոսահամարն էլ ամբողջ եթերաժամի ընթացքում հասանելի է լինելու, կարողանալու եք զանգահարել, կիսվել մեզ հետ ներողություն ձեր մտքերով, ողջունել մեզ եւ միմյանց, ավելի ուշ գուցե հարցեր եւ կարծիքներ ուղղել մեր հյուրին, որովհետեւ եթերաժամի երկրորդ հատվածում իհարկե կունենանք նաեւ հյուր հետաքրքիր թեմայով։ Այնպես որ մնացեք մեզ հետ, երկուշաբթին սկսում ենք, մայիսն իսկապես արագ անցավ եւ փաստորեն արդեն մայիսի 25-ն է, այս ամիսն էլ ավարտվում է։ Մնացեք մեզ հետ մինչեւ ժամը 11-ը, հետաքրքիր լուրեր, նորություններ, փաստեր, լավ երաժշտություն եւ իհարկե նաեւ լրատվություն։ Սկսենք օրը նոր կատարմամբ, նոր տեսահոլովակով, որը Իվետա Մուկուչյանն է ներկայացրել։ Այո, Make Me Feel Իվետայի նոր երգով էլ սկսենք այս առավոտը։ I'm hanging on your lips. You got me with just one kiss. Now tell me everything. Breathe me in, let me know where this can go. Take off my clothes, my skin. Take everything I am. Make me feel what you want me to feel. How you want me to feel. What you want me to feel. I want you to feel how you want me to feel. What you want me to feel. Waste no time, let's make this right. I'm not playing around with you. Baby, show me what you feel like. 'Cause we might lose it all or win. Either way, I'm diving in. Take off my clothes, my skin. Take everything I am. Make me feel what you want me to feel. How you want me to feel. What you want me to feel. I want you to feel how you want me to feel. What you want me to feel. I want you to feel. Hold me tight till my bones shiver. Running through my veins like a river. Lord, forgive me, I'm a sinner. Lose my mind till I surrender. Make me feel what you want me to feel. How you want me to feel. What you want me to feel. I want you to feel how you want me to feel. What you want me to feel. You want me to feel. Make me feel what you want me to feel. How you want me to feel. What you want me to feel. I want you to feel. What you want me to feel. I want you to feel. What I want you to feel. Սուրճ ու սեր առավոտից։
Իվետա Մուկուչյանի նոր երգով սկսեցինք մեր առավոտը, իդեպ երգչուհին մեծ նորությունների ունի մեզ համար, քանի որ մայիսի 30-ին թողարկվելու է նրա նոր ալբոմը Who Am I, ով եմ ես։ Եթե թարգմանենք հայերեն, այնպես որ մեր playlist-ում վստահ ենք մի քանի որակյալ նոր երգեր կավելանան։ Այո, հատկապես որ Իվետան խոստացել է, որ ավելի իվետայական երգեր են լինելու, այն ոճով, որով իրականում Իվետան մուտք գործեց հայկական շոու բիզնես։ Ես նրա այդ շրջանի ստեղծագործությունները իրականում շատ էի սիրում, այնպես որ մեծ ողջավորվածությամբ սպասում եմ եւ իսկապես հուսով եմ, որ ինձ մոտ նույնպես կավելանան Իվետայի playlist-ից գոնե մի քանի ստեղծագործություն։ Սպասենք, բնականաբար այդ երգերը մենք կհեռարձակենք նաեւ մեր եթերում, երբ արդեն հասանելի լինեն, իսկ հիմա անցնենք օրվա անհրաժեշտ տեղեկատվության պաշարին, թեև նշում ենք մայիսի վերջին երկուշաբթին է, բայց եղանակը ամենևին էլ մայիսյան չէ, բավական անպամած է, երեք էլ տեղումներ էին եւ հանրապետության տարածքում այսօր վաղը ժամանակ առ ժամանակ կրկին կարճատև անձրև ու ամպրոպ է սպասվում, իսկ հա մայիսի 27-ից 28-ը առանց տեղումների եղանակ։ Քամին հարավ-արևմտյան է 2-ից 5 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը այսօր ցերեկային ժամերին մինչև մայիսի 27-ը աստիճանաբար կբարձրանա 4-ից 6 նիշով։ Մայրաքաղաքում եւս այսօր ու վաղը ժամանակ առ ժամանակ սպասվում են անձրև եւ ամպրոպ։ Իդեպ ամպրոպի ժամանակ հնարավոր է նաեւ քամուշ գնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ, այնպես որ այսօր եւս անձրևանոցները մի մոռացեք տանը, իսկ ահա օդի ջերմաստիճանը բավական հուսադրող է 19-ից 21 աստիճան տաքություն կլինի ցերեկը, երեկոյան 13-ից 15, իսկ գիշերը 10-ից 12 աստիճան։ Եվ այս պահին էլ հեռախոսային հավելվածը հուշում է, որ մասամբ անպամած է ու 12 աստիճան տաքություն է։ Հայաստանյան ավտոճանապարհների վրա եղանակային պայմանները բնավ չեն անդրադարձել Հայաստանի Հանրապետության տարածքում, դրանք հիմնականում անցանելի են, բացառությամբ Արագածոտնի մարզում Ամբերտ Վարդսլեռնային օդերևութաբանական կայանից Ամբերտ ամրոց եւ Քարիլիչ տանող արդեն երկար ժամանակ փակ ավտոճանապարհների, ինչպես Վրաստանի եւ Ռուսաստանի Դաշնության ԱԳՆ-ից էլ տեղեկացնում են, Ստեփանցմինդալ-Լարս ավտոճանապարհը նույնպես բաց է բոլոր տեսակի տրանսպորտային միջոցների համար։ Գանք մեր սիրելի մայրաքաղաք եւ այստեղ խցանումային պատկերը նույնն է, ինչ սովորաբար այս ժամերին 7 է այս պահին մեր մայրաքաղաքում խցանումային նիշը եւ ծանրաբեռնված մի քանի փողոցների անդրադառնանք, դրանք սովորաբար այն փողոցներն են, որոնք բերում են դեպի կենտրոն, նաեւ փոքր կենտրոնի փողոցները, փորձենք քարտեզը թարմացնել, այն այսօր կարծես թե մեզ չի ենթարկվում, բայց արդեն տեսանելի է Իսակովի պողոտան է ծանրաբեռնված, ինչպես սովորաբար լինում է այս ժամերին Երևանյան լճի տարածքից դեպի կենտրոն շարժվող ուղղությունը, Ատենքի փողոցը դեպի Հաղթանակի կամուրջ ուղղությունն է ծանրաբեռնված, իդեպ Իսակովը նաև հակառակ ուղղությամբ է բավական ծանրաբեռնված, Աթենքը երկկողմանի, այսօր բավական երկուշաբթի օրվան բնորոշ պատկեր է, Պարոնյան փողոցը երկկողմանի ծանրաբեռնված է, Արգիշտի փողոցը դեպի Կիևյան կամուրջ իջնող հատվածում կա խցանում, գանք կենտրոն, Հանրապետության հրապարակը, Տիգրան Մեծը դեպի հրապարակ եւ հակառակը հրապարակից դեպի Զորավար Անդրանիկ մետրոյի կանգար ուղղությամբ կա խցանում, Հանրապետության հրապարակից Ամիրյանը դեպի Մաշտոց եւ Սարյանից Ամիրյանը դեպի Մաշտոց ուղղություններում կա ծանրաբեռնված երթևեկություն։ Նալբանդյան փողոցում կա երթևեկություն եւ ծանրաբեռնված երթևեկություն եւ Սախրովի հրապարակին հարակից հատվածում կա նաեւ շինարարական աշխատանքների նշան, միգուցե նաեւ դա է պատճառը, որ այստեղ ծանր է երթևեկությունը, Սայաթնովան դեպի օպերա շարժվող ուղղությունը, նաեւ հակառակը ընդհանրապես Ֆրանսիայի հրապարակում կարծես բավական ծանրաբեռնված իրավիճակ է, Մաշտոցի պողոտան դեպի օպերա իջնող հատվածը Մատենադարանից կրկին կա խցանում, Բաղրամյանը այս անգամ ազգային ժողովից մինչև օպերա ընկած հատվածում կրկին կա խցանում եւ Կորյունը նաեւ դեպի Մատենադարան ուղղությամբ կանք այստեղ Հերացի Սարալանջ մի խոսքով այն փողոցները, որոնք սովորաբար ծանրաբեռնված են լինում, այսօր խցանումները ել ավելի շատ են, կարծում եմ սա նաև ինչ որտեղ երկուշաբթի օրվա հետ է կապված։ Այո, երկուշաբթի, բայց ինչպես Սևակն արդեն նշեց, ամսվա վերջին երկուշաբթին մոտենում են արձակուրդները, դպրոցական արձակուրդները, այնպես որ գուցե առաջիկա երկուշաբթիները ավելի թեթև լինեն խցանումային առումով, քան այսօր են։ Եթե ֆինանսական գործարքներ ունեք
մենք հուսով ենք, որ թեթև կընթանան այդ գործարքները եւ հուսով եմ, որ օրվա տարադրամի փոխարժեքին ծանոթ լինելը այդ հարցում ձեզ կօգնի։ Ամերիկյան դոլարն այսօր համարժեք է 367 դրամի եւ 97 լումայի, 426 դրամ եւ 7 լումա է եվրոն, ռուսական ռուբլին 5 եւ 1 է, 137 դրամ 7 լումա է վրացական լարին, բրիտանական ֆունտ ստերլինգը 493 դրամը 93 լումա, ինչ ունենք այստեղ դիրհամը 100 դրամ եւ 18 լումա է եւ իրանական ռիալը 0.027 հասցնենք կարդալ նաև մի քանի մեկնաբանություն Այո, մինչև այդ վեգա մեկ ծանուցում, քանի խոսում էինք նաև ճանապարհներից, այժմ օդային ճանապարհի մասին, ասենք, որ մայիսի 28-ին անցկացվելիք զորահանդեսի կազմակերպչական աշխատանքների շրջանակում քիչ անց ընդամենը 20 րոպեից ժամը 10-ից 11 նկատ ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ավիացիան Երևանի կենտրոնում կատարելու է թռիչք, այնպես որ չզարմանաք, առաջիկա օրերին կարծում եմ նման թռիչքներ դեռ կլինեն, որովհետև մայիսի 28-ին Հանրապետության առաջին տոնին մեծ զորահանդես է նախատեսվում։ Կարծում եմ իրականում թռիչքներ, ինքնաթիռներ, ուղղաթիռներ դրանց հետևել մենք սիրում ենք, դեռ մանկուց հիշում եմ ամեն անգամ երբ ինքնաթիռ էր անցնում, բոլորս կանգ էինք առնում եւ հայացքներն ուղղում դեպի վերև։ Մեկնաբանություններ ունենք, Էդիկ Բաբուջյանն ու Արտակ Մխիթարյանը հասցրել են մեզ բարի լույս մաղթել, Վարդիտեր Գևորգյանն էլ գրում է օրը թող բարի լինի։ Եվ զանգ ունենք կարծես թե տեսնենք թե ով է մեզ միացել առավոտյան։ Բարի լույս, դուք եթերում եք։ Դուք եթերում եք, բարի լույս։ Եթերում եմ։ Այո։ Ես ողջունում եմ ձեզ հաղորդաշարը, շնորհավորում եմ ռադիոյի 100-ամյակը։ Շնորհակալ ենք։ Ինչպես է կոչվում ցուրտ եւ երաժշտություն։ Սուրճ ու սեր։ Ուրեմն ես բանաստեղծ տարամ ասում եմ։ Շատ հաճելի։ Մի քարյակ ասեմ, լսեք։ Ահա։ Սիրով։ Սուրճը թե չէ, պետք է խմել կավե փոքր կավաթով, որ ձեր բախտը սիրով բացվի, ծերով ուլի հավատով։ Շնորհակալ ենք, շատ շնորհակալ ենք, հետաքրքիրն է եւ հրաշալի է, որ առավոտը մեզ հետ եք սկսել, առաջին անգամ եք մեզ միանում։ Այո, առաջին անգամ։ Թող լինի առաջինը, չլինի վերջինը, այո, հուսով ենք, որ սպասենք ձեր զանգը։ Շատ ասելիք ունեմ, ամեն անգամ կզանգահարեմ։ Շատ շնորհակալ ենք։ Հաջողություն, լավ եթերեմ, ցանկանում լավ տրամադրություն։ Շատ շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք շատ պոզիտիվ զանգի համար, կարող եք այո համալրել մեր մշտական ռադիոլսողների շարքերը, որոնք անգիր գիտեն 553702 ուղիղ կապի հեռախոսահամարը։ Եթե չգիտեիք էլ Սևակը հիշեցրեց, սա այն հեռախոսահամարն է, որով կարող եք մեզ զանգահարել ամբողջ եթերի ընթացքում։ Իսկ մինչև կանցնենք հետաքրքիր նորություններին, որ տեղի են ունեցել հանգստյան օրերի ընթացքում, եւս մեկ այո, երաժշտական կատարում։ There are moments in life when the pressure just won't let you go. There are times when you want to run away to another plateau. Spread your wings, we're gonna fly away tonight. And tonight your fantasies will come to life. I will take you to a place where we can be as free as melody. Just fly tonight with me. See all the light at night. See all the beauty and see how you're shining bright. See all the love if you see you can be the one to make the world go around and around, around and around. See all the light at night. See all the beauty and see how you're shining bright. See all the love if you see you can be the one to make the world go around and around, around and around.
beauty and see how you're shining bright. See all the love if you see you can be the one to make the world go around and around, around and around. See all the light of night, see all the beauty and see how you're shining bright. See all the love if you see you can be the one to make the world go around and around, go around and around, around and around, around and around, around and around, around and around. The station with the best music. Best music. I love the music. Best music. Հանրային ռադիոյի առաջին ծրագիրը շարունակում է ուղիղ հեռարձակումը սուրճ ու սեր առավոտից կարող եք պատրաստել ձեր սուրճը, ձեր թեյը, գոլջուրը, սառը ջուրը, ձեր նախաճաշը, մարզվել մեզ հետ, մենք ձեզ հետ կլինենք առավոտվա ամբողջ պրոցեդուրաների ընթացքում, մինչև որ տանից դուրս կգաք, տանից դուրս գալուց հետո էլ մեզ կարող եք շարունակել հետևել առցանց armradio.am կայքով կամ եթե ավտոմեքենայով եք, ապա 107.7 հաճախականությամբ։ Այո, կարող եք ինչպես մեզ լսել, այնպես էլ դիտել, թողնել մեկնաբանություններ, զանգահարել, ինչպես արդեն հասկացաք 553702 հեռախոսահամարով։ Ժամանակն է թերթելու պատմության էջերը, տեսնենք թե ինչ միջազգային եւ ազգային տոներ են նշվում, ինչպես աշխարհում, այնպես էլ տարբեր երկրներում։ Կարևոր մի օր իրազեկման տեսանկյունից մայիսի 25-ը նշվում է որպես կորած երեխաների միջազգային օր, սրա նպատակը միջազգային հանրության ուշադրությունը կորած երեխաների խնդիրների վրա հրավիրելն է եւ այս խնդիրը ծագել է ԱՄՆ-ում 1979 թվականին մայիսի 25-ին ամերիկացի մի տղա Evian Pates անունով դպրոցից այդպես էլ չի վերադարձել 4 անց նախագահ Ռոնալդ Ռեյգանը մայիսի 25-ը կորած երեխաների ազգային օր է հռչակել եւ միջազգային օրվա միջոցառումները երեխաներին առևանգումից, կյանքի դժվարին պայմաններից, ապօրինի շահագործումից պաշտպանելու խնդիրների վրա միջազգային հանրությանը ուշադրությունը սևեռելու նպատակ են հետապնդում։ Կորած երեխաների միջազգային օրվա խորհրդանիշը իդեպ կապույտ անմոռուկն է, վիճակագրական տվյալները ամենևին հուսադրող չեն, ցավոք աշխարհում մոտ 8 միլիոն երեխա է անհետանում տարեկան։ Սարսափելի իհարկե թվեր են, սարսափելի վիճակագրությունը եւ ցանկացած վատ երևույթ միշտ ավելի հեշտ է կանխարգելելը, քան հետագայում դրա հետևանքները կրելը, այնպես որ կարծում եմ հրաշալի է, որ իրազեկող նման օրեր են սահմանվում եւ նշվում։ Աֆրիկայի օրն է այսօր նաև նշվում 1960 թվականի այսօրը 17 աֆրիկյան պետություն ձեռք բերեցին ազատություն, սկսելով իրենց զարգացման ուղիների ինքնուրույն որոնումները։ Հենց այդ պահից սկսած էլ այսօրը նշվում է որպես Աֆրիկայի օր, այդ տարածաշրջանի երկրների զարգացմանն ուղղված նպատակով։ Ահա։ Առողջապահական օր կա, Վահանագեղձի համաշխարհային օրը, բոլորս գիտենք ինչ կարևոր ֆունկցիա է կատարում այս օրգանը մեր օրգանիզմում եւ ահա պաստորեն մայիսի 25-ը օրացույցում, բժշկական օրացույցում հատկապես որպես Վահանաձև գեղձի օր է հայտարարված։ Թեմա, որին այսօր դեռ կանդրադառնանք, Պարի սիրահարների համար դոփապարի միջազգային օրն է այսօր եւ առհասարակ տարբեր պարերին ուղղված բազմաթիվ միջոցառումներ են ամբողջ աշխարհում այսօրը նշվում եւ հենց Պարին շատ մոտ կանգնած հյուրել ունենալու ենք այսօր։ Եվ մի հետաքրքիր օրացուցային տոն պարզվում է աշխարհի շատ երկրներում այսօր նշվում է Սրբիչի օրը եւ հայտնի բրիտանացի գրող Դուգլաս Ադամսի արվեստի երկրպագուներն են հատկապես այսօրը տոնում ամբողջ օրը նրանք իրենց հետ ամենուր սրբիչ են տանում ոչ մի րոպե չբաժանվելով նրանից այսպիսով հարկանքի турք մատուցելով իրենց սիրելի գրողին իսկ ինչու է այդպես անգլիացի գրող դրամատուրգ սցենարիստ Ադամը հեղինակ է այնպիսի հումորային ֆանտաստիկ ստեղծագործությունների ինչպիսին է ավտոստոպով գալակտիկայի շուրջ հենց այս վեպում նա նկարագրում է սրբիչը որպես անփոխարինելի մի իր ճանապարհորդի համար եւ ըստ գրողի ամենասովորական սրբիչը զբոսաշրջիկի առօրյայի ամենակարևոր իրերից մեկն է, բա։ Կուզեի, որ նա իմանար, որ հիմա իրականում սրբիչ ճամփորդելիս գրեթե պետք չի գալիս, որովհետև բոլոր հյուրանոցներում, հյուրատներում եւ նման վայրերում սրբիչներ կան եւ գրեթե երբեք անհրաժեշտություն չի լինում սեփական սրբիչը տանելու։ Կան մարդիկ, ովքեր շատ ֆանատիկորեն են մոտենում հիգիենային եւ օրինակ վերցնում են իրենց դեմքի սրբիչը, որպեսզի չօգտագործեն այլոց սրբիչները, ինչքան էլ դրանք մենք գիտենք, որ շատ բարձր ջերմության պայմաններում մաքրվում են։ Երկեցողության օրն է այսօր նաեւ նշվում աշխարհում
դառնում սրբիչից կտրուկ անցում կատարեն մյուս տոներին։ Եվ զուգահեռ նաև հասկանանք, թե ինչ տարօրինակ եւ հետաքրքիր իրադարձություններ կան արևմուտքում, նահանգներում գինու ազգային օրն են այսօր նշում, շուտով մեր երկիրը նույնպես մայրաքաղաքը շատ մեծ շուկով կնշի գինու օրերը։ Մենք այդ թեմային անդրադառնալու ենք շատ շուտով, հունիսի 5-6-7 այդ շրջանում, այո, մեր մայրաքաղաքը գինով է լցվում։ Դոպապարիա, թեփ դենսի օրը նաև Միացյալ Նահանգներն են նշում, անհետ կորած երեխաների օրը եւս, ինչպես նշեցինք, նաև սկզբնաղբյուրը Միացյալ Նահանգներից էր գալիս, այն համարվում է նաև ազգային նշանակության օր։ Անդրադառնանք ծննդյան տարեդարձներին, կարծես թե օրը հայտնի մարդկանց ծննդյան տարեդարձներով այդքան էլ լի չէ։ Քրիստինա Օրբակայտեն, ռուս երգչուհի, ծնվել է 1971 թվականին այսօրը։ Եվ դերասանուհի Սիրանույշը 1857 թվականի այս օրն է ծնվել։ Օրացույցը այո այսօր հարուստ չէ, նշանավոր անձանց հոբելյաններով։ Մենք շնորհավորում ենք բոլորին, ովքեր լույս աշխարհ են եկել մայիսի 25-ին, ձեզ արևոտ անակնկալներով լի օր ենք մաղթում։ Հերիկ Նասկարյանը հենց այդ թեմայով գրել է, որ բարի լույս սիրելիներս, թող օրը լինի բարի ու երաժշտական, ոչինչ, որ անձրևոտ է, այնպես որ նույնիսկ եթե օրը անձրևոտ է, միևնույն է փորձեք արևը գտնել ձեր ներսում։ Մասի Սավակյանը նույնպես մեզ բարի լույս է մաղթում։ Դե ինչ լսենք Շակիրայի եւ Burna Boy-ի Դայ երգը, որը այս տարվա աշխարհի առաջնության հիմնն է ֆուտբոլի, երգը մեկ անգամ առիթ ունեցել ենք լսելու, հիմա զուգահեռ նաև տեսահոլովակը կդիտենք, որը 3 է թողարկվել։ You were born here in this place. You belong. You've been this brave all along. What broke you once made you strong. Die, die, eco, darling, darling, let's go. Die, die, eco, darling, darling, let's go. England, Germany, France, South Africa, España, México, Japan, Korea, Netherlands. Oh, eh, oh, eh. Eh, oh, eh. Oh, eh, oh, eh. Eh, oh, eh. Knew from the day you were born there in this place. You belong. You've been this brave all along. What broke you once made you strong.
Սուրճ ու սեր առավոտից։ Ինանցե 56 ֆուտբոլի աշխարհի առաջնության այս տարվա հիմնն էինք լսում եւ զուգահեռ մտածում, որ Շակիրան չի ուզում ծերանալ։ Այո, չի ուզում եւ կարծում եմ Պիկեի Չէր համար կարող, գնալով չէր կարող եւ Պիկեի համար գնալով ավելի բարդ է լինում։ Թող գնա ու մտածի, թե ում հետ նման կերպ վարվեց։ Այս երգը վստահ եմ ամառվա հիթ է դառնալու, այն ներկայացնում է փաստորեն 3 այն երկրները, ֆուտբոլիստներին համաշխարհային, որտեղ անցկացվելու է ֆուտբոլի աշխարհի առաջնությունը եւ սպասենք հուլիսին, երբ արդեն վերջնական խաղերն են լինելու եւ ֆուտբոլային կրքերը ել ավելի կթեժանան։ Մենք էլ ձեզ ամեն օր կունենանք մարզական նորություններ հայտնելու, չնայած այսօր նույնպես ունենք, բայց մինչև դրանց անդրադառնալը եթերաժամի վերջին հատվածում ժամանակն է մի փոքր ավելի կարևոր, երբեմն էլ սուր թեմանելով նորություններին անդրադառնալու։ Այո, եթե ֆուտբոլային աշխարհում կրքերը կթեժանան հունիս-հուլիսին, ապա Հայաստանում արդեն թեժ են, նախընտրական քարոզարշավը շարունակվում է եւ լուրերի մեր գործընկերները, թղթակիցները ռադիոլուրի շարունակում են իհարկե լուսաբանել, իհարկե ոչ միայն այդ ամենը, նաև մայիսի 28-ին մեծ զորահանդես է սպասվում։ Հիմա Արմինեին ողջունենք, տեսնենք ինչ կա չկա լրահոսում։ Բարի լույս գործընկերներ ջան, այո, դուք ամեն ինչ ասացիք, այն ինչ որ ես պետք է ներկայացնեմ լրահոսում, այո, քարոզարշավ, ընտրություններ, զորահանդես, նաև տեղեկատվություն, ինչպես գնալ ընտրության, եթե անձնագրի ժամկետը լրացել է եւ այլն նմանօրինակ լուրեր։ Ահա, փաստորեն չէի մտածել, որ նման դեպքեր են լինում եւ փաստորեն այդ դեպքում նույնպես լուծում կա։ Այո, կարող եք րոպեներ անց լսել, թե ինչ լուծում են առաջարկում, եթե ձեր անձնագրի ժամկետը 6 ամիս առաջ է լրացել, արդյոք կարող է անձը մասնակցել քվեարկության, թե ոչ։ Այս տարի կարծես նաև ավելի հեշտացվել էր, եթե անձը փորձում է փոխել իր ընտրատեղամասը, օրինակ եթե ապրում է այլ համայնքում, այդ ժամկետը կսպառվի վաղը, մայիսի 26-ին մինչև ժամը 2:14:00 կարող են մարդիկ դիմել, կա այնտեղ ընթացակարգը elections.am-ով կարող են ծանոթանալ, ինչպես եթե մարզում է բնակվում, մարզի գրանցում ունի, բայց բնակվում է Երևանում եւ այդ օրը կարող է մասնակցել ընտրության, կա այնտեղ ինչպես ինչ փաստաթղթեր են անհրաժեշտ եւ այլն քայլերի հաջորդականությունը ներկայացված է, այնպես որ ամեն ինչ իրականացվել են, որպեսզի մարդիկ ուղղակի գնան ընտրության եւ կատարեն իրենց ընտրությունը։ Կարևոր չէ իրականում, դե կարևոր է բնականաբար, բայց այնքան կարևոր չէ թե ում, բայց կարևոր է գնալ եւ մասնակցել ընտրության։ Այսօր ինչ որ նյութ էի դիտում, վիճակագրության հանդիպեցի, ըստ որի շատ քիչ տոկոսն է երիտասարդության։ Այո, երիտասարդության մասնակցությունը բավականին քիչ է, որը կարծում եմ ավելի շատ պետք է լինի, որովհետեւ ինչպես ասում են, հա վաղվա օրը երիտասարդներն են եւ երիտասարդները իրենք պետք է կատարեն իրենց ընտրությունը, ճիշտ ընտրությունը։ Միջազգային հանրապետական ինստիտուտներ, չէ՞, վերջին հարցումները հրապարակել, որտեղ այո, նշանավոր ցուցանիշներից մեկը հենց երիտասարդության ոչ այնքան մեծ հետաքրքրվածությունն էր, այո, կարևորը ընտրություններին մասնակցելն է եւ ձեր ձայնը տալ իհարկե ձեր նախընտրած քաղաքական ուժի օգտին։ Դե ինչ տեսնենք, ինչ կա լրահոսում ժամը 10-ի դրությամբ, արդեն մոտենում է ժամը 10-ը, ծանոթանանք ռադիոլուրի այս ժամի թողարկմանը։ Հայաստանում ժամը 10-ն է։ Լուրեր հանրային ռադիոյի եթերում։ Երևանն է խոսում, հանրայինի եթերում լրատվության ժամը, խոսափողի մոտ Արմինե Գևորգյանն է։ Ներքին գործերի նախարարության միգրացիա եւ քաղաքացիության ծառայության պետ Նելի Դավթյանը բարձաբանել է, թե անձնագրի հետ կապված ինչ հավանական սցենարներ կարող են լինել առաջիկա խորհրդարանական ընտրությունների ժամանակ եւ որ դեպքում ինչ պետք է անել։ Եթե անձնագրի ժամկետը օրինակ լրացել է մինչեւ 6 ամսով, ծառայության պետի փոխանցմամբ այն քաղաքացիները, որոնց անձնագրի վավերականության ժամկետը լրացել է վերջերս եւ այդ ժամկետանց դառնալու պահից չի 6 ամիս կարող են առանց որևէ լրացուցիչ փաստաթղթի ներկայանալ ընտրատեղամաս։ Առաջին պարագայում անձը կարող է մասնակցել ընտրություններին, նա պետք է գտնի իր անունը ցուցակներում եւ միանգամից քվեարկության օրը հունիսի 7-ին ժամկետանց անձնագրով կարող է միանգամից մոտենալ ընտրատեղամաս եւ իրացնել իր ընտրելու իրավունքը, ասել է Նելի Դավթյանը։ Եթե փաստաթղթի ժամկետը լրացել է 6 ամսից ավելի առաջ,
Դավթյանը դարձյալ պարզաբանել է այն դեպքում, երբ անձը հաստատող փաստաթղթի ժամկետը սպառվել է ավելի քան կես տարի առաջ, քվեարկությանը մասնակցելու համար անհրաժեշտ է անհապաղ դիմել անձնագրային բաժանմունք։ Նելի Դավթյանը շեշտել է, որ նման քաղաքացիները պետք է նոր անձնագիր ստանան։ Իսկ եթե դիմումը ներկայացրել է, սակայն դեռևս չի հասցրել անձնագիրը տպագրվել եւ տրամադրվել քաղաքացուն, ապա նրան տրամադրվելու է հատուկ տեղեկանք, որով կարող է մասնակցել ընտրություններին, ասել է Դավթյանը։ Նոր քաղաքացիներ, ովքեր երբեք չեն անձնագրավորվել, Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության պետն առանձնացրել է նաեւ երրորդ խումբը, որը վերաբերում է քաղաքացիություն ստացած, բայց դեռևս առաջին անձնագիրը չստացած անձանց։ Նրանց համար ըստ Նելի Դավթյանի փաստաթղթի արտահայտությունը պարտադիր պայման է։ Հայաստանի խորհրդարանական ընտրություններն անցկացվում են բևեռացված միջավայրում, արձանագրել է ԵՀԿ ժողովրդավարական հաստատությունների եւ մարդու իրավունքների գրասենյակը իր միջանկյալ զեկույցում, առանձնացնելով մի քանի հիմնական պատճառ։ Այդ միջավայրը ձևավորվել է 2023 թվականի սեպտեմբերին Ադրբեջանի հետ հրադադարի համաձայնագրի կնքումից եւ 2025 թվականի օգոստոսին Վաշինգտոնյան գագաթաժողովի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ու միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի նախաստորագրում հետո դիտորդները նշում են, որ ընտրական միջավայրը նաև պայմանավորված է համաձայնագրի վավերացման, կիրարկման, սահմանադրական բարեփոխումների գործընթացի, երկրի արտաքին քաղաքական կողմնորոշման խնդիրներով։ Բևեռացման մյուս պատճառների թվում ԺՄԻԳ-ը նշել է կառավարության եւ հայ առաքելական եկեղեցու առաջնորդների միջև լարվածությունը, ինչպես նաև ընդդիմության ներկայացուցիչների նկատմամբ հարուցված քրեական գործերը։ Դիտորդների հետ զրույցում ընդդիմությունն ու քաղաքասարակության որոշ ներկայացուցիչներ մտահոգություն են հայտնել վարչական ռեսուրսի չարաշահման եւ ընտրություններից առաջ պետական համակարգում բաժանված պարգևավճարների վերաբերյալ։ Հիշատակվում են նաեւ քվեների գնման եւ բարեգործության արգելքի խախտման քրեական գործերը, որոնք հարուցվել են ընդդիմադիր կուսակցությունների անդամների նկատմամբ։ Միացյալ Նահանգների կրոնական ազատությունների հանձնաժողովի 2026 թվականի զեկույցը, որտեղ ամփոփվել է 2025 թվականի տվյալները, դատապարտել է Ադրբեջանին հայկական կրոնական ժառանգության ոչնչացման եւ կրոնական ազատության բազմաթիվ խախտումների համար։ Արցախի մշակութային ժառանգության մշտադիտարկում իրականացնող կայքի հաղորդմամբ զեկույցում նշվում է, որ 2025 թվականին Ադրբեջանի կառավարությունը թույլ է տվել կրոնական ազատությունների կոպիտ խախտումներ։ Իշխանությունները կիրարկել են երկրի խիստ սահմանափակող խղճի եւ կրոնական դավանանքի ազատության մասին օրենքը, որը քրեականացնում է չգրանցված կրոնական գործունեությունը եւ կառավարությանը լիակատար վերահսկողություն է շնորհում գրանցված կրոնական կազմակերպությունների նկատմամբ։ Զեկույցում նշված է, որ Լեռնային Ղարաբաղում եւ հարակից տարածքներում գտնվող պատմական հայկական կրոնական վայրերը շարունակվում են մնալ վտանգված։ 2020 եւ 2023 թվականներին Ադրբեջանի կողմից այդ տարածքների նկատմամբ վերահսկողության հաստատումից հետո 2025 թվականի հուլիսի դրությամբ արբանյակային լուսանկարները հայտնաբերել են 8 ոչնչացված եւ եւս 10 վնասված կրոնական հուշարձաններ, ներառյալ եկեղեցիներ, գերեզմանատներ եւ այլ մշակութային կոթողներ։ Բացի այդ, հայ բանտարկյալների հարազատները հայտնում են, որ հայ բանտարկյալներին արգելվում է ստանալ կրոնական պարագաներ, այդ թվում Աստվածաշունչ, թեև ադրբեջանական կառավարությունը պնդում է, որ կալանավորներն ունեն կրոնական նյութերից օգտվելու հնարավորություն։ Հանձնաժողովը հանձնարարել է կառավարությանը թիրախային պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի պետական գերատեսչությունների նկատմամբ, ինչպիսին են Ադրբեջանի ներքին գործերի նախարարության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունը եւ այն պաշտոնյաների նկատմամբ, ովքեր պատասխանատու են կրոնական ազատությունների կոպիտ խախտումների համար, սառեցնելով այդ անձանց ակտիվները կամ արգելելով նրանց մուտքը Միացյալ Նահանգներ, մարդու իրավունքների կապված ֆինանսական եւ վիզային լիազորությունների շրջանակներում հղում անելով կրոնական ազատությունների կոնկրետ խախտումներին։ Հանձնաժողովը հանձնարարել է նաեւ, որ ԱՄՆ կառավարությունը փոխըմբռնման հուշագիր կնքի ԱՄՆ պետդեպարտամենտի եւ Ադրբեջանի կառավարության միջև երկրում կրոնական ազատությունների եւ մարդու իրավունքների այլ ոլորտների բարելավման ուղղված ռազմավարություններ մշակելու եւ իրականացնելու նպատակով։ Եվ մեկ լուր միջազգային լրահոսից։
Թուրքիան Կատարի Պակիստանի հետ աջակցում է Իրանին ԱՄՆ-ի միջև բանակցությունների վերսկսմանը մերձավոր արևելքում լարվածության աճի ֆոնին։ Ավելի վաղ X-ը հղում անելով աղբյուրներին պնդել էր, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը լրջորեն է քննարկում Իրանի դեմ հետագա հարվածները։ Թուրքիան ակտիվորեն մասնակցում է Իրանի եւ Միացյալ Նահանգների միջև միջնորդական ջանքերին։ Անկարան, ինչպես Թեհրանի, այնպես էլ Վաշինգտոնի, ինչպես նաեւ մի շարք տարածաշրջանային խաղացողների, այդ թվում Կատարի եւ Պակիստանի հետ բանակցային գործընթացի վերսկսմանը նպաստելու համար, ասել է գործակալության աղբյուրը։ Եվ վերջում մայիսի 28-ին անցկացվելիք զորահանդեսի կազմակերպչական աշխատանքների շրջանակում քիչ հետո մինչև ժամը 11-ն ընկած ժամանակահատվածում Հայաստանի զինված ուժերի ավիացիան Երևանի կենտրոնում կատարելու է թռիչք։ Պաշտպանության նախարարությունից բնակչությանը խնդրում են ընդունել ի գիտություն։ Այսքանն էինք առանձնացրել լրահոսից այս ժամի համար։ Հետևեք իրադարձությունների զարգացմանը ռադիոլուրի եթերում։ Խոսափողի մոտ աշխատեց Արմինե Գևորգյանը։ Սուրճ ու սեր առավոտից։ Something's got a hold on me lately. No, I don't know myself anymore. Feels like the walls are all closing in and the devil's knocking at my door. Oh, out of my mind. How many times did I tell you I'm no good at being alone? Yeah, it's taking a toll on me. Trying my best to keep from tearing the skin off my bones. Don't you know I lose control when you're not next to me? I'm falling apart right in front of you. Can't you see? I lose control when you're not next to me. Yeah, you're breaking my heart, baby. You make a mess of me. Problematic. Problem is I want your body like a fiend, like a bad habit. Bad habits hard to break when I'm with you. Yeah, I know I can do it on my own, but I want that real full on black magic and it takes two. Problematic. Problem is when I'm with you, I'm an addict. And I need some relief. My skin and your teeth can't see the forest through the trees. Got me down on my knees, darling, please. I lose control when you're not next to me. I'm falling apart right in front of you. Can't you see? I lose control when you're not next to me. Yeah, you're breaking my heart, baby. You make a mess of me. I lose control when you're not next to me. I'm falling apart right in front of you. Can't you
Սուրճ ու սեր առավոտից։ Սուրճ ու սեր առավոտից լավ տրամադրություն, լավ երաժշտություն, հետաքրքիր լուրեր, նորություններ եւ իհարկե տարբեր թեմաների վերաբերյալ քննարկումներ մեր հյուրերի հետ ամեն աշխատանքային օր առավոտ 9:30-ից, իսկ այժմ արդեն 10:11։ Իսկ հեռախոսահամարը 553702 ներողություն հասանելի է ձեզ համար, ամբողջ եթերի ընթացքում կարող եք զանգահարել, մեր հյուրին նույնպես հարցեր ուղղել, իսկ այսօր խոսելու ենք մարմնի լեզվի ամենագեղեցիկ դրսևորումներից մեկի մասին։ Այո, բարի մասին ենք խոսելու, նշեցինք այսօր բարի տեսակներից մեկի տոնն է աշխարհում, բայց դրա վրա չենք կենտրոնանալու, այլ առիթ օգտագործեցինք, որպեսզի անդրադառնանք արվեստի այս ճյուղին, որը էլի միավորում է բոլորին, ինչպես երաժշտությունը, դեռ երաժշտությունից էլ ավելին, որովհետև օրինակ մարդ եթե երգել չգիտի, չի երգում, բայց պարել բոլորը պարում են։ Այո, բոլորը պարում են, իհարկե ոչ բոլորիս մոտ է ցավոք լավ ստացվում, կարող եմ սեփական օրինակով ասել, բայց ամեն դեպքում սա մի բան է, որ ոչ ոք չի կարող արգելել, մի բան, որը լավ է անդրադառնում տրամադրության վրա, սա ապացուցված փաստ է, որ պարզապես վերկենալ եւ պարելը կարող է բարձրացնել ձեր տրամադրությունը, էներգիա հաղորդել, ի վերջո ֆիզիկական ակտիվություն է իրենից ենթադրում եւ բոլոր այն մարդիկ, որոնք օրինակ հրաժարվում են սպորտով զբաղվել եւ ասում են, որ վայ մենք սպորտ չենք սիրում, դուք կարող եք պարզապես պարով զբաղվել եւ երբեմն դա ոչ միայն համարժեք է, այլև ավելի շատ է ծախսած կալորիաների եւ օրգանիզմին տված դրական փոփոխությունների առումով։ Եվ այսօր շատ ուրախ ենք, որ հենց պարի մասին զրուցելու ենք մի մարդու հետ, որի հետ երբ ասում ենք պար, չէ, Հայաստանում առաջին հերթին նրա անունն է գալիս բոլորիս մտքին, խոսքը Վիկա Մարտիրոսյանի մասին է, Ամարա Սպարային ստուդիայի ղեկավարը, որին րոպեներ անց հյուրընկալելու ենք մեր տաղավարում։ Իսկ հիմա փորձենք ձեզ էլ պարային տրամադրություն փոխանցել, գուցե նույնիսկ կլինեն մարդիկ, որոնք չեն ալարի առավոտյան վեր կգենան եւ կպարեն, իսկ այդ ընթացքում մենք արդեն կհասցնենք դիմավորել մեր հյուրին։ Բարը բռնենք շիրխանի, նանենք քեզի հեյրանի, բարը բռնենք շիրխանի, նանենք քեզի հեյրանի, մատի տունես մատանի, բարը բռնենք շիրխանի, աստված մեր հարսի բահի, բարը բռնենք շիրխանի։
Սուրճ ու սեր առավոտից։ 10:16 սուրճ ու սեր առավոտի ծրագիրը շարունակում է իր աշխատանքը Հանրային ռադիոյի ուղիղ եթերում եւ ժամանակն է սիրով ներկայացնելու մեր հյուրին Ամարաս Պարային ստուդիայի ղեկավար Վիկա Մարտիրոսյանն արդեն մեր տաղավարում է։ Բարի լույս Վիկա։ Բարի լույս։ Ուրախ ենք եւ շնորհակալ, որ օրը մեզ հետ եք սկսում։ Ես նույնպես շատ ուրախ եմ ու վստահ եմ օրս ավելի լավ է լինելու։ Փոխադարձաբար ինչպես են առավոտները սկսվում։ Վաղ առավոտյան ենք միշտ արթնանում, քանի որ ունեմ երեխաներ եւ բնականաբար 7:30 պետք է արթնանանք, դպրոց եւ այլն, այս պահին արձակուրդներ են արդեն, բայց դա կապ չունի։ Ես ամեն առավոտ գնում եմ ջիմ, մարզվում եմ եւ այնուհետեւ աշխատանքի։ Եթերից հետո էլ իդեպ ասենք, որ Վիկան շտապում է մարզվելու։ Բարը հերիք չէ փաստորեն մարզվելու համար։ Չէ, ինձ համար չէ։ Ֆիզիկական ակտիվությունը միշտ էլ ավելի շատ եմ սիրել, միշտ այս պայն հատուկ ժամանակ եմ հատկացրել։ Եվ քանի որ այսօր խոսելու ենք մարմնի շարժման, մարմնի լեզվի ամենագեղեցիկ դրսևորումներից մեկի մասին, երևի խնդրենք մի փոքր հետ գնալ եւ մեզ պատմեք, թե հենց ձեր պարային կարիերան ինչպես է սկսվել։ Կարծես թե ընտանիքն այնպեսին էր, որ շատ տարբերակ չկարել, չէ՞։ Այլ տարբերակ չունենք, այո, ծնվել եմ պարողների ընտանիքում, հայրս, մայրս, քույրս, բոլորս արվեստի լավ վառ ներկայացուցիչներ ենք եւ ծնողներս պետական կոլեկտիվների սոլիստներն են եղել, քույրս նույնպես, այնուհետև հայրս ստեղծել է, հիմնել է Ամարաս Dance Studio-ն եւ հետագայում արդեն ինչպես գիտեք, ղեկավարել եմ ես արդեն 20 տարուց ավել է։ Ահա, եւ փաստորեն մինչեւ զրույցը սկսելը խոսում էինք, շուտով 30-ամյակն է Ամարասի։ Այո, շատ շուտով եւ առաջաստված 2027 փորձենք շատ մեծ շուկով նշել։ Սպասենք նորությունների։ Այո։ Վիկա բազմաթիվ ուղղություններից մեկը մեկից ավելի գեղեցիկ, կդժվարանամ իհարկե հարցնել արդյոք կա սիրելին, բայց դուք ձեր ուղղությունները ինչպես եք ընտրել եւ որն է ամեն դեպքում ամենահոգեհարազատը կամ որոնք։ Այն ուղղությամբ, որ ես հիմա որի շուրջ որ ես երկար տարիներ է աշխատում եմ, բացարձակ չեմ մտածել, որ այդ ուղղությունը կընտրեմ երբևիցե։ Քանի որ 8 տարեկանից հաճախել եմ Պարարվեստի քոլեջ, որտեղ միմիայն սովորել եմ դասական արվեստը, որի համար շատ շնորհակալ եմ ու շատ ուրախ եմ ծնողներիս, որ հենց այդ ուղղությամբ են ինձ տարել։ Սովորել եմ, ավարտել եմ Պարարվեստի ուսումնարանը, այնուհետև եղել եմ թատրոնի մենակատարուհի Ալեքսանդր Սպենդարյանի անվան բալետի թատրոնում, 5-6 տարի աշխատել եմ այնտեղ եւ այդ ընթացքում արդեն Ամարասը կար, փորձում էի համ օգնել ծնողներիս, դասավանդում էի եւ այլն, այդպես շատ միամտորեն ես ընկա այս ամեն ինչի մեջ ու կարծես թե որոշեցի, որ չես կարող երկու, հա, դասական արվեստը այնպես է, որ առավոտից գիշեր քեզ պետք է նվիրես միայն դրան։ Այստեղ արդեն ոնց որ լուրջ ճանապարհ էինք բացանում դեպի փոփ արվեստ, այդ պատճառով որոշեցի մի քիչ շեղվել։ Շեղվել եւ բոլորին վարակել դրանով, եթե հիմա փոփ արվեստի պարարվեստի մասին ենք խոսում, միանգամից Ամարասն է, չէ՞, գալիս բոլորիս մտքին։ Իդեպ շատ բաներ գիտենք այո ձեր մասին, ընտանիքի մասին, բայց այ ինչու Ամարաս, դրա մասին կարծես շատ չի խոսել։ Շատ եմ, ես բազմիցս խոսել եմ, բայց սիրով նորից կխոսեմ։ Հայրս որոշեց հենց այս անունը, այն ժամանակ միայն, հա, 30 տարի առաջ, երբ որ Ամարաս Dance Studio-ն կար, այդ ժամանակ միայն հայկական պարեր էին անցնում։ Հանրագիտարան այսպես թերթում էր, երբ որ խումբը որոշել էր արդեն բացաներ ու չգիտես ինչու որոշեց վանքի այդ պատմության վրա կանգնեց ու իրեն շատ դուր եկավ այդ պատմությունը, որոշեց, որ հենց վանքի անունով պետք է կոչի Ամարաս Dance Studio-ն, այդպես դարձավ։ Կարևորը որ Ամարը ձեռք չեք տվել, անգամ եթե հիմա ես հետագայում որ անկեղծ լինեմ, շատ էի ուզում փոխեի անունը, որովհետև երբ որ այս փոփ արվեստը մի քիչ զարգացրեցինք եւ այլն, ավելի համարձակ բառեր, ես ինքս նեղվում էի, ասում էի եկեք փոխենք անունը, որովհետև թող Ամարասը մնա, բայց ինչ որ հետաքրքիր մի բան ստեղծենք ուրիշ ժամանակակիցի կողմը, բայց շատերի հետ եմ խորհրդակցել, բոլոր գոլեգաներիս հետ, ընկերներիս հետ եւ
բոլորը մինչ օրս դեմ են եղել եւ դրա մասին էլ Այո, չենք եթե ասում են Ամարաս, կողքը Վիկա կամ Վիկա, Այդպես դարձա Ամարասի Վիկա։ Այնքան ամուր ասոցիացիա է, որ իսկապես կարծում եմ դժվար կլիներ ոչ միայն ձեզ համար, այլև այլ մարդկանց, որոնք ծանոթ են։ Վիկա ձեր խիտ գրաֆիկ, մարդիկ, որոնց հետ աշխատում եք, թիմեր եւ այլն, ժամանակ մնում է ինքներդ վայելելու, օրինակ գնալու պարային ներկայացումների կամ հենց դասական արվեստին վերադառնալու արդեն հանդիսատեսի դիրքից։ Ոյ, դա երևի թե ցավոք չի ստացվում, ցավոք թեմաներից է, շատ եմ ուզում ու շատ եմ կարոտում։ Իհարկե, տարվա մեջ մեկ անգամ գոնե հասցնում եմ, բայց անկեղծ ոչ ավել եւ շատ կուզենայի դրան ավելի շատ ժամանակ հատկացնեի, կարողանայի աղջկաս հետ անընդհատ բոլոր ներկայացումներին գնալ, որովհետեւ դու ինքդ ապրել ես այդ բեմում, այդ ներկայացումների մեջ, նույն Գանե բալետը, նույն Անուշ օպերան, նույն Ժիզելը եւ այլն, Կարմենը, բայց ցավոք ես ինքս ինձ համար կարելի ասել չունեմ ժամանակ։ Դե քանի որ բոլոր մենամերկների արտիստների բարային հատվածը Ամարասի ուսերին է, տարբեր մեծամասշտաբ միջոցառումներ, նաև կոմերցիոն միջոցառումներ ժամանակ ցավոք շատ չի մնում։ Ամարասը այսօր բավական շատ մասնաճյուղեր ունի, չէ՞, նաև Երևանից դուրս, ինչպես է գտնում մասնագետների, ովքեր կաշխատեն, որովհետև վստահ եմ շատ մարդիկ Ամարաս գալիս են հենց ձեզ համար, բայց բնականաբար դուք բոլոր տեղերում չեք կարող լինել միաժամանակ։ Փառք ես հարուստ եմ իմ տաղանդավոր աշակերտներով, աշակերտուհիներով եւ այսքան տարիները ապացուցում է, որ իզուր չենք աշխատել եւ ես ինքս իմ ընտանիքում ստեղծում եմ հենց իմ ապագա այն մարդկանց, որոնց վրա կարող եմ հենվել եւ հանգիստ լինել, որ նրանք կարող են փոխարինել ինձ հնարավորինս չափով։ Կարծում եմ դա արդարացված է եւ բոլոր մասնաճյուղերում աշխատում են միմիայն իմ սաները, իմ պարուսույցները, որոնց հետ կարելի ասել 5-8 տարեկանից աշխատել է թե հայրս, թե ես։ Մասնաճյուղերը շատ են, այո, ունենք նաև մարզերում, Էջմիածին քաղաքում, Աբովյան քաղաքում, ունենք Մալաթիայում, ունենք Մասիվում եւ գլխամասը Մաշտոց 33։ Վիկա, արդյոք բոլորը կարող են ճիշտ տարիքում բարի գնալու, բարի հաճախելու դեպքում բոլորը կարող են դառնալ պարուհի, թե սրա համարել է ամեն դեպքում կամ պարող, ինչու միայն կանանց վրա կենտրոնացած չգիտեմ, թե սրա համարել է ամեն դեպքում ինչ որ բնածին տաղանդ պետք եւ պրոֆեսիոնալ պարով զբաղվելու համար որ տարիքն է ամենաճիշտը սկսելու։ Տեսեք, նայած ինչ պարուհի ես ուզում դառնալ, եթե բնականաբար ուզում ես ինչ որ հետ կթողես ինչ որ մի բան դառնաս անվանի մեկը եւ քո մասին իմանան եւ վստահեն որ դու հենց իսկապես պարարվեստի վառ ներկայացուցիչ ես, կարծում եմ բնածին տաղանդը շատ կարեւոր է։ Գոնե մի փոքր պետք է, եթե ունես նաև այստեղ ամենակարևոր դերը խաղում է աշխատասիրությունը։ Այդ ամեն ինչը կարող է կրկնապատկվել, լինում են որ շատ հազվադեպ լինում են որ այդքան մեծ տվյալներ չեն ունենում, բայց սերը եւ աշխատասիրությունը տանում են նրան, որ իրենք դառնում են շատ հզոր պարուհիներ։ Ես ունեցել եմ նման պարուհիներ։ Սերը եւ աշխատասիրությունը լինելով այսօր իրենք շատ լուրջ մակարդակի վրա են կանգնած, նաեւ ինչու՞ չէ ես ստիպել եմ որ պարտադիր նույն դպրոցը պիտի ավարտեն պարարվեստի ուսումնարան, որպեսզի շատ ավելի պրոֆեսիոնալ իրենց համարեն։ Երկի Շարունակիր։ Երկի հետ կապված օրինակ միշտ ասում են, որ մեզ հայերիս այդ տաղանդը տրված է, մենք շատ ունենք տաղանդավոր ձայներ եւ այլն։ Արդյոք պարը նույնպես ինչ որ ազգային պատկանելություն այդ առումով ունի։ Օրինակ ասում են, որ սևամորտների մոտ ամենալավն է ստացվում հիփ-հոփ պարերը եւ այլն։ Արդյոք մենք մեր ազգը օժտված է, այդպես ասած, պարերի առումով։ Օժտված էր կարծում։ Ես մի փոքր անկեղծ լինեմ, ցավում եմ որ այս պահին ներկայիս սերունդը որպես այդպեսին փաստեր ունենք որ գալիս են ընդունվելու փորձում են հայկականը անցնել եւ խնդրում են որ իրենք միայն հիփ-հոփ պարերին ժամանակակից արվեստին հաճախեն, հա այստեղ բնականաբար կամ ես որին դեմ եմ եւ դեմ եմ լինելու մեր դպրոցը տարբերվում է նրանով որ պարտադիր, եթե եկել ես պարելու, չես եկել հա միայն TikTok հարթակի համար։ Այստեղ կարևոր է, որ դու կրթվես լիարժեք։ Հիմքը դա դասական արվեստն է, որը մենք պարտադիր անցնում ենք, հա, բալետը պարտադիր է մեզ մոտ։ Այնուհետև քո ազգի պարը, հա, ժողովրդական պարը եւ երրորդը նոր արդեն ժամանակակից արվեստը, հիփ-հոփը եւ այդպես ինչ որ իր մեջ պարունակում է։
ու պայքարում եմ մինչ օրս դրա դեմ, որ ներկայիս երիտասարդները սովորեն իսկապես ապրել եւ փորձեն ունիվերսալ ապրողներ լինեն։ Մենք դրանով ենք տարբերվում, այսինքն նույն իմ ամենահզոր հիփ-հոփ պարողը նաեւ կարող է ապրել շատ լավ դասական, շատ լավ ժողովրդական ու այդպես շարունակ։ Ունիվերսալությունը այս դեպքում էլ կարևոր է, այդ TikTok-ի անունը տվեցիր, դրա մասին ուզում էինք խոսել։ Այսօրվա դարում, երբ բոլորն են ապրում TikTok-ում, ինչ եք դուք անում TikTok-ում։ Շատ հաճախ չեմ ապրում, արդեն։ Դա կարևոր մի բան է հիմա դարձել, Սևակ ջան, չես կարող դրանից խուսափել, որովհետև կարելի է ասել հանրությունը այդտեղ է, հա, նայում, տեսնում եւ որոշում որտեղ գնաս, որտեղ չգնաս եւ ցավոք, բայց այդտեղից կարող են գալ եւ ընդունվել, որոշել, որ դու պետք է երեխային պետք է տանեն օրինակ, բարի, հա։ Կամ էլ ինչ որ երեխաներ ուզում են TikTok-ում շատ լավ կարողանալ ապրել եւ ստիպում են որ իրենց տանեն։ TikTok-ում շատ լավ ապրել ընդհանրապես պետք չի, բացարձակապես ու այդպես։ Կարելի է մի քիչ վատ ամեն ինչը անել եւ ավելի հաջողություն կունենալ։ Բայց իրականում որքան էլ որ TikTok-ի դեպքում բացասական կողմը գիտենք, բոլորս էլ գիտակցում ենք, կարծում եմ գոնե այս առումով պետք է արժանինել ինչ որ առումով մատուցել, որովհետեւ COVID-ի ժամանակներում, երբ մարդիկ փակված էին տանը, այն որ երիտասարդներին ինչ որ տրենդեր ստիպում էին վեր կենալ եւ ապրել, թեկուզ կարծում եմ իրականում չգիտեմ, դա ինչ որ առումով օգնեց գոնե երիտասարդներին պատաններին հաղթահարել մի շրջան, որը իսկապես տրավմատիկ է շատերի համար։ Ճիշտ եք։ Մենք խոսում ենք այն մասին, որ իրականում պարը ոչ միայն մարմնի, այլև հոգու վրա կարող է լավ ազդեցություն ունենալ։ Հետաքրքիր է ինչ եք նկատել, ինչով է լավ պարը, ինչու պարել, անկախ նրանից պրոֆեսիոնալ թե ոչ։ Տեսեք, անկախ նրանից պրոֆեսիոնալ թե ոչ, ինձ թվում է դա լավագույն դեղամիջոցներից մեկն է։ Հավատացեք, ինչ տրամադրություն էլ որ ունենամ, ինչ վիճակում էլ որ լինեմ, հոգնած կլինեմ, լարված կլինեմ, չգիտեմ, անտրամադիր կլինեմ այդ օրը։ Երբ չնայած ես որ իմ խայտարակ մեծ է իմ սերը իմ աշխատանքի հանդեպ, ես երբ մտնում եմ դահլիճ, երբ մտնում եմ ստուդիա, մոռանում եմ ամեն ինչ։ Ես հասկանում եմ խնդիրները պետք է թողեմ դուրս եւ վարքյանական մոռանում եմ, հատկապես երբ որ միացնում եմ երաժշտությունը եւ սկսում եմ դասավանդել, չգիտեմ, չեք պատկերացնի ոնց եմ փոխվում, ոնց եմ ինձ ավելի այդ պահին հենց երիտասարդ զգում, առողջ զգում։ Ամեն դասից հետո ես հասկանում եմ ոնց է քո մարմինը սկսում շնչել ավելի լավ, ավելի թեթև ես։ Ընդհանրապես դա առողջություն է։ Պարելը դա կարևոր մի բան է ինձ թվում է։ Մենք ունենք նաև սիրողական դասարաններ, որտեղ երիտասարդ աղջիկներ են հաճախում ու այստեղ պետք է ինձ մի փոքր գովեմ, որովհետև իրենք իմ դասերը ամենաշատն են սիրում ու հենց գալիս են, որպեսզի մասնակցեն իմ դասերին, մենք հիանալի դասեր ենք անցկացնում, իրենք ինքան ուրախ են դուրս գալիս դահլիճից, դրանից ավել գնահատական չգիտեմ։ Այ ինչ մոտիվացիայով են գալիս ոչ պրոֆեսիոնալ պարային խումբ, սիրողական, ուղղակի լավ պարելու համար, թե լավ մարզավիճ։ Եվ արդյոք տարիքային սահմանափակում այստեղ կա։ Այո, այսինքն չէ, այդքան չէ, 15-ից մինչև 30 անց, լինում են 40 անց կանայք նույնպես գալիս են եւ այն մարդիկ, ովքեր որ երիտասարդ են հոգով, նույն այդ 40 անցը գալիս է այնքան ուրախ, այնքան երիտասարդից լավ է աշխատում, չեք պատկերացնի եւ այո, սա լավ մոտիվացիայի միջոց է։ Իրենք կան մարդիկ, որ գալիս են մտածում են, որ ոչ մի բան չեն կարող անել, նույնիսկ սիրողական դասարաններում, բայց հենց առաջի դասից հետո հասկանում են, որ ամեն ինչ հնարավոր է, կարևոր է տրամադրվել եւ այդ առաջի քայլը անել։ Վիկա, քանի ժամ եք օրական անցկացնում ստուդիայում միջինում։ Ցերեկը 1-ից մինչև գիշերը 10-11-ը լինում ստուդիայում։ Իսկ եթե կան նկարանումներ, ապա նկարանում վերադառնում ենք մյուս օրը առավոտյան տուն։ Եվ պատկերացնում եմ, ինչպես Էվակը նշեց, հաշվի առնելով, որ շատերը վստահաբար ուզում են, որ անձամբ դուք աշխատեք իրենց հետ, հատկապես երբ խոսքը արտիստների մասին է, պատկերացնում եմ ինչ է կատարվում, ինչ է։ Արտիստները, հարսիկները։ Գիտեք, այնքան բարդ։ Ես օրինակ այդ բարից հրաժարվել եմ, Սևակ, որովհետև գիտեմ, որ չի ստացվում։ Չէ, այդպես զանգարում են եւ ասում են, իմ մոտ չի ստացվի հաստատ եւ այլն, ես կխնդրեմ, որ դուք էլ անպայման հաճախեք ու մի վարքան հետո կհասկանաք, որ այդպես չի լինի։ Ես արդեն բոլորին ասել եմ, որ այդ բարը չի
Քան դեռ համակերպվել են։ Վիկա, ինչ նորություններ կան առաջիկայում, ինչ պլաններ կան զբաղված գրաֆիկին զուգահեռ, ինչի շուրջ եք ամենաշատը աշխատում ունենք պրոյեկտներ, ունենք տեսահոլովակներ, դա միշտ է, ինչպես ասած Սևակը, հարսիկներ, սեզոններ, բայց ամենակարևորը մեր ստուդիայի հաշվետու համերգն է, որը մենք պարտադիր ամեն ուսումնական տարվա վերջ հանձնում ենք մեր ծնողներին, մեր մեծ սաների բանակը, բոլոր մասնաճյուղերը, գլխամասը, բոլոր պատրաստվում են իրենց շքեղ համերգին, հուլիսի 18-ին Պարոնյանի անվան թատրոնում, ու այդպես հետո կգնան իրենք արձակուրդ, ես կմնամ որ աշխատեմ։ Իսկ այս համերգը հասանելի է լինելու նաև հանդիսատեսի համար տոմսեր կլինեն, Սա միայն միշտ փակ մեր հազիվ հասցնում ենք մեր ծնողների համար։ Դե այդքան մասնաճյուղ, այդքան բարողներ, եթե յուրաքանչյուր ընտանիքից 2-3 հոգի կա, նամակներ ենք ստանում, դժգոհում են, որ չեն կարող գալ մասնակցել, որովհետև մեր համերգները այդքան հաշվետու չէ, ինչքան միևնույնն է հետաքրքիր էլի շոու ծրագրով է անցնում, Դե բայց սպասենք, գուցե առաջիկայում կլինի նաև այո։ Դե 30-ամյակը բնականաբար ենթադրում է նաև մեծամասշտաբ միջոցառումներ։ Եթե Վիկայի հետ խոսում ենք, պետք է նաև նրան որպես պրոդյուսեր էլ անդրադառնանք, որպես նանուլի պրոդյուսեր, իդեպ նրա երգն էլ կլսենք, ինչ նորություններ եւ պլաններ կան նաև երգչուհու կարիերայի տեսանկյունից։ Հա, այս ամեն ինչի հետ մեկտեղ նոր գործ ես բացել։ Հա, արդեն վաղուց նոր գործ եմ բացել ու գնալով ոնց որ թե ավելի է լրջանում, ինչի համար շատ ուրախ ենք բնականաբար։ Բայց այո, ինձանից շատ ավելի մեծ ժամանակ է տանում, որովհետև ես ինչը նանուլի հետ է կապված շատ ավելի լուրջ եւ այսպես շատ խիստ եմ նայում այդ հարցին, բավականին մեծ պատասխանատվություն է։ Այս պայծրությամբ վերջերս 2 շաբաթ առաջ ունեցանք պրեմիերա նոր երգի, որը բավականին մեծ էլի հաջողություն ունեցավ, թե YouTube-ում, թե TikTok-ում, բոլորը ապարում են այդ տրենդը եւ այլն, եւ պատրաստվում ենք բնականաբար այս տարի փորձում ենք չբավարարվել 1 կամ 2 տեսահոլովակով, հետաքրքիր էսպես պլաններ ունենք, որպեսզի եւ տեսահոլովակները շատ լինեն եւ սինգլները շատ լինեն։ Եվ մինչև լսելը պրեմիերան մեր եթերում կարծես թե դեռ չի հնչել, չէ՞, Սևակ, կարծես է մեր եթերում պրեմիերա է լինելու, այնպես որ հանգիստ ասեմ այդ բառը, այն բոլոր ռադիոլսողների համար, որոնք հիմա լսեցին եւ փորձում են հասկանալ իրենց մոտ մասնաճյուղը ինչպես դիմել, երբ դիմել, թե պրոֆեսիոնալ խմբերի համար, թե սիրողական, ինչպես է ընդունելությունը տեղի ունենում, արդյոք հստակ ժամկետներ կան։ Ընդունելությունը միշտ բաց է, այս պահի դրությամբ բաց է, կարող եք զանգարել 091 42 43 48 հեռախոսահամարին եւ բոլոր հարցերին իրենց կպատասխանել կամ հենց Instagram-ում կարող են մտնել, գրել, ակտիվ պատասխանում ենք նամակներին եւ մանրամասն կհայտնեն որտեղ պետք է մոտենան, ինչ պետք է անեն, բայց ընդհանրապես ամեն օր ժամը 3-ից մինչև 8-ը բացի Կիրակից Մաշտոց 33 Ամարազդեն ստուդիո եւ ընդունելությունը կարող է թե սիրողական թե պրոֆեսիոնալ միշտ բաց է։ Այո, սիրողական թե պրոֆեսիոնալ միշտ ընդունելությունը բաց է տղաների եւ աղջիկների համար։ Մի հարցել պրոֆեսիոնալ բարի դիմելու տարիքային սահմանափակումը մինչև քանի տարեկան կարող են դիմել պրոֆեսիոնալը մինչև 11 տարեկան, 12 տարեկան, այնուհետև շատ բարդ է լինում։ Ահա։ Լինում է, բայց մի քիչ բարդ է լինում։ Ցանկալի է, որ գոնե 5 տարեկանից պարտադիր արդեն զբաղվեն պարով։ Շատ շնորհակալ ենք, որ առավոտը մեզ հետ սկսեցիր, գիտենք, որ հիմա մարզասրահ ես գնալու, ժամանակից հետ շատ չխլենք։ Շատ ավելի ուրախ եմ գնալու։ Դե հաջողություն եք մաղթում, լավ օր եւ իհարկե 30-ամյակի միջոցառումների շրջանակում ամուր նյարդեր ու համբերություն։ Այո, շնորհակալ հուսով ենք մենք էլ հնարավորություն կլինի անպայման կպատմենք մեր ռադիոլսողներին։ Սիրով հիշեցնեմ, որ զրուցում էինք Ամարա Ասպարային ստուդիայի ղեկավար Վիկա Մարտիրոսյանի հետ, մենք հիմա մեր հյուրի հետ լուսանկարվենք, դուք էլ երգը լսեք ու կվերադառնանք։ Ինձ մեկ կարող է չեմ էլ ճանաչում հիմա իրականում ինքս ինձ բաց հայտում կասկածում եմ ինձ մեկ ու մեկը չեմ էլ հասկանում ու քայլում եմ ես բարելով դուրսը տակա տակա վազում եմ երազելով դուրսը տակա տակա հա դե տարիքա հա դե հերիքա հոգնել եմ իմ մտքերից հա էլի կորցրել է ես ինձ իմ հորինած է կյատից Yes, me, I'm me, that's cheek,
Սուրճ լույսեր առավոտից։ Բարային ռիթմերով շարունակում ենք մայիսի 25-ի առավոտը, հիշեցնենք, սա այս ամսվա արդեն վերջին երկուշաբթին է, իսկապես շատ արագ է անցնում ժամանակը, ես հիշում եմ հունվար փետրվարին երազում ենք երբ կգա գարունը, իսկ գարունը արդեն շուտով ճանապարհում ենք եւ գալիս է ամառ, թեև գարնանային եղանակը մեզ ամենևին էլ չի հիշեցնում, որ սա մայիսի վերջն է, հուսանք, որ ամառը մի փոքր ավելի պակաս կլինեն տեղումները, բայց ես շոկի սիրահար չեմ ամեն դեպքում ասեմ։ Ես բնականաբար շատ շոկել կարծում եմ գրեթե չեն լինի մարդիկ, որ կսիրեն, բայց եթե սիպված լինեմ ընտրել, ես կընտրեմ շոկ եղանակը եւ իսկապես հուսով եմ, որ մայիսով անձրևները գոնե մի փոքր կդադարեն։ Երևանում այս պահին կրկին մասամբ անպամած է, բայց 14 աստիճան տաքություն է, հիշեցնենք, որ այսօր կա տեղումների հավանականություն թե մայրաքաղաքում եւ թե հանրապետության տարածքում, այնպես որ եթե տանից դուրս չեք եկել, պետք է անձրևանոց վերցնեք ձեզ հետ, թեև անձրևանոցի հանդեպ մարդիկ միշտ սպეციფიկ վերաբերմունք ունեն, հիմնականում հանդիպել եմ մարդկանց, ովքեր չեն սիրում։ Ես այդ մարդկանցից եմ եւ հեռախոսազանգ ունենք արդեն սեվակ, տեսնենք թե ով է մեզ միացել, հետո մեկնաբանությունները կկարդանք։ Բարի լույս, դուք եթերում եք։ Բարի լույս է։ Օ, Տիկին Այվազբալյանն է, վաղուց մեզ չէր զանգարել։ Այո, լավ որ ճանաչեցիք։ Մեզ տված դավաճանել եք մեզ։ Եվ ուշացումով շնորհավորում եմ հանրային ռադիոին, որի մեջ կա երկու պար, խինդ ու բերկրանք, խոսք եւ ասմունք, ոգին եւ շունչ։ Ամեն ինչ է հանրային ռադիոն լսողների համար։ Բնավ ուշացումով չէ, Տիկին Այվազբալյան, այս ամբողջ տարվա ընթացքում կարող եք շնորհավորել, այնպես որ շատ ճիշտ ժամանակին եք զանգահարել։ Այո, իսկ արի առումով ասեմ, որ մի քիչ կարող է շատ բարձր հնչի, բայց այսպեսի տողեր ասեմ։ Եթե անգամ բարի Աստված, ապա միայն մեր քոչարին հաղթանակած, հեյ, բարիր խրոխտ Աստված, հայերի մեջ Դեվատարած։ Հրաշալի։ Շատ շնորհակալ ենք, այո։ Ուրախ ենք, որ կրկին միացել եք մեզ եւ 100-ամյակի, այո, մեր միջոցառումների շրջանակում մենք շարունակում ենք ընդունել շնորհավորանքներ ամբողջ տարին, հաճելի է, երբ լսում ենք լավ շնորհավորանքներ։ Իդեպ ասենք, որ ռադիոլսողների հետ կիսվենք նաեւ, քանի որ ուրբաթ երեկոյան կայացավ մեր 100-ամյակի միջոցառումների բացման համերգը մեր բակում, որին հնարավորություն կար նաեւ առցանց աուդիո տարբերակով հետևելու։ Մենք շատ տպավորված ենք եւ ուրախ ենք, որ տարին կլինի նման միջոցառումներով։ Այո, եւ Սևակ հենց դա է ուզում ասել, շատերի մոտ կարծես թե տպավորություն է, որ այդ օրներ նշվում հայկական ռադիոյի 100-ամյակը, բայց ոչ, սա միայն միջոցառումների բացման արարողությունն է։ Բայց այնքան ճոխ էր, որ կարող էր դա էլ լինել։ Կարող էր դա էլ լինել, բայց ամբողջ տարվա ընթացքում մինչև նոյեմբեր ունենալու ենք միջոցառումներ եւ ամենատարբեր, այո, որոնցից շատերին մասնակցելու հնարավորություն դուք նույնպես ունենալու եք, այնպես որ ամբողջ տարվա ընթացքում շատ ուշադիր եղեք, ուշադիր հետևեք եւ եւս մեկ հեռախոսազանգ ունենք, տեսնենք թե այս անգամ մեզ ով է միացել։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Ձեզ միացել է Հովանեսյան Ռոբերտը Նորքի բարձունքներից։ Ահա։ Շատ ուրախ ենք։ Ես էլ եմ ուզում շնորհավորել մեր համայն ազգի հանրային ռադիոյի 100-ամյակը։ Հանդինս իմ խոնարհումս Սարգիս Նաճարյանին, Վահան Աստրոնուն, Թոմաս Պողոսյանին, Լուսինե Նազարյանին ես ձեր բոլորիդ շնորհավորում եմ։ Շնորհակալ ենք շատ, մեր լավ գոլեգաների, ինչ որտեղ լեգենդար անուններ թվարկեցիք։ Գոյատևի մեր ռադիոն։ Շնորհակալ ենք շատ, որ Նորքից եք մեզ միացել, բարձրից մեզ հետևում եք, ուրախ ենք նաև, որ այդ օրը Նորքի բարձունքից մեր նոր գեղեցիկ հեռուստաաշտարակը ցուցադրեց հանրային ռադիոյի արդեն վերաբրենդավորված նոր տարբերանշանը եւ ընդհանրապես հեռուստաաշտարակի այդ նոր հնարավորությունը ինձ սկսել է շատ դուր գալ։ Կարծես Դուբայում Բուրջ Խալիֆա ունենք։ Հուսանք շուտով այդտեղ նաև Մերիմիներ կգրվեն, ինչու ոչ։ Ինչու ոչ, գուցե շատ հնարավոր է, եթե կհիշես ժամանակին շատ շատերն էին փորձում ամուսնության առաջարկություն անել աշտարակի վերևի հատվածից, չեմ հիշում ստացվել է ինչ որ մարդկանց մոտ թե ոչ, բայց շատ հաճախ էին։ Կարծում եմ, եթե ինչպես ասում են, լավ պայքարեք եւ կրեատիվ միտք ունենաք, դա էլ կարելի է իրականացնել։ Այո, հիշում եմ ժամանակին ինձ, երբ զուգահեռ աշխատում էի հանրային հեռուստաընկերությունում, շատ հաճախ էին հարցնում եւ դիմում այդ հարցով, որ հենց այնտեղ ամուսնության առաջարկություն անեն, այնպես որ քո նշած տարբերակը նույնպես կարծում եմ շատ հետաքրքիր է։ 553702 այս հեռախոսահամարով արդեն հեռախոսազանգ ունենք, ես չհասցրեցի նույնիսկ միտքս ավարտել։ Բարի լույս, դուք եթերում եք։ Բարի լույս,
Տիկին Բարի լույս Անահիտն Տիկին Անահիտ, վաղուց չենք լսել ձեր ձայնը։ Այո, ես ուզում եմ ինձ մի քիչ քաղցր տառել։ Բայց հետևում եմ, ձեզ ուղղակի գիտեք, կարծում եմ ամենագլխավոր միջոցառումը մենք ունենանք սեպտեմբերի 2-ին, որովհետև 1926 թվականի այդ օրն է սկսել եթեր հեռարձակվել մեր ռադիոն, ճիշտ է, նա անունը փոխել է հանրային ռադիո, պետական ռադիոյի կոմիտե, բայց իր ոճը չի փոխել, ճիշտ է, այսօր պետք է արձանագրենք մի փոքր մշակույթի պակաս կա հանրային ռադիոյում, ես իսրտի ուզում եմ ձեզ մաղթել, որ ձեզ էլ մեզ էլ, որ նաև լսելի լինի մեր ձայնը մեր հանրային ռադիոյի տնօրինությանը, որ մեր բոլոր մարզերում, շատ մարզերում միակույսը հանրային ռադիոն է, այնպես որ պետք է մի փոքր ժամանցային ծրագրերը FM 107-ով լինեն, ասենք իմ ռադիոից մի փոքր տեղափոխվի հանրային ռադիո, որտեղ իմ ռադիոն Երևանից դուրս գրեթե չեն լսում, շատ թույլ է ազդանշանը, ես ուզում եմ հզորացում հանրային ռադիոյին, որպեսզի ինձ համար մի փոքր վիրավորական է, որ օտար ռադիոկայանները անգամ առանց անտենա եթեր են հեռարձակվում, բայց մեր ռադիոկայանները մի քիչ այդ հարցում խեղճանում են։ Ուզում եմ սրտանց Աստծուց խնդրել հանրային ռադիոյին հզորացում, լիքը մշակույթ եւ ես անհամբեր սպասում եմ, որ մեր ղեկավարությունը երբ հանրային ռադիոյին կտրամադրի այն հաճախականությունը, որը կհեռարձակի միայն մշակութային ծրագրեր, ու ես այդ օրվանից կգանվեմ անգնիշտ ռադիոյի մոտ։ Սրտանց բախտում եմ ձեզ բոլորից։ Շնորհակալ ենք Տիկին իրավունքով, որովհետև Պահանջատեր։ հիշում եմ հանրային ռադիո ինչքան ինքս ինձ, այնքան ռադիոյին, մեր հաղորդավարների զավեշտալի դեպքերը, մեր հաղորդավարների այսպես խոսափողը անջատան, բայց իրաց թվացել է, թե անջատել է, բայց հետաքրքիր դեպքերի եմ ականատես եղել եւ ամեն ինչ հիշում եմ եւ տա Աստված, որ մեր ռադիոն մի փոքր աշխուժանա, մենք ունենք սրա կարիքը։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ ենք։ Մենք ենք շնորհակալ Տիկին Անահիտ զանգի համար, կարծիքների համար, կփոխանցենք դրանք նաև հանրային ռադիոյի ղեկավարությանը եւ իհարկե այո, մշտական ռադիոլսողի իրավունքով, ինչպես դուք նշեցիք, այո, դուք կարող եք միշտ խորհուրդ տալ, մենք դրանք լսում ենք եւ փոխանցում ենք համապատասխան պատասխանատուներին։ Եվս երկու փոքրիկ մեկնաբանություն կարդամ, այնուհետեւ եւս մի երաժշտական դադար ունենանք։ Սամվել Դանիելյանն ու Նարեկ Մկոյանը մեզ սթիքերներ, սմայլիկներ, գեղեցիկ ծաղիկներ, վարդեր, սրտիկներ նման գեղեցիկ բառներ են ուղարկել։ Հերիքնես Կարայանն էլ գրում է. այո, այո, կարող ենք նաև ապարել, ապարը կյանք է։ Ես շատ եմ սիրում ապարը, հատկապես հայկականը։ March, strip me naked, take this identity, tell me it's unity. In Lakesh, I am you are me. Searching for balance, praying for clarity. March, strip me naked, take this identity, tell me it's unity. In Lakesh, I am you are me. I wear clothes, I like to hide, so no one knows what I'm made from. Deep in my soul, taken from home, so far we stroll. Deep in these roads, think we control this shit, we don't. But fuck, we could. I wish we would throw away these phones, get a bit more holy, see the world more slowly, take tests more roses. Searching for balance, praying for clarity. March, strip me naked, take this identity, tell me it's unity. In Lakesh, I am you are me. Searching for balance, praying for clarity. March, strip me naked, take this identity, tell me it's unity. In Lakesh, I am you are me. See, all I know is that I know nothing at all. This shit is so mystical, magical, and no, we don't know our potential. How could we, when they lie, they cast spells and they try dropping bombs from the skies like we are not stars. Inside me, there's a war. Jeremiah. Searching for balance, praying for clarity. March, strip me naked, take this identity, tell me it's unity. In Lakesh,
am you are me. Searching for balance, praying for clarity. March, strip me naked, take this identity, tell me it's unity. In Lakesha, Lakin, I am you are me. Սուրճ ու սեր առավոտից։ Տասնանց 49 107 հաճախականությամբ վերջին րոպեներն են մեր եթերաժամանակի Սուրճ ու սեր առավոտից ծրագրի մասին է խոսքը, իսկ հանրայինը 24/7 ռեժիմով աշխատում է, հիշեցնենք յուրաքանչյուր ժամագլխի մեր գործընկերները նաև ներկայացնում են վերջին ժամի տարբերությունները եւ րոպեներ անց արդեն ժամը 11-ի ռադիոլորի թողարկմանը կծանոթանանք, իսկ մինչեւ այդ ձեզ ներկայացնենք լուրեր, որոնք երբեմն դուրս են մնում լրահոսից, դրանք վերաբերում են շոու բիզնեսին, սպորտին, մշակույթին, նաեւ զավեշտալի ու զվարճալի լուրեր աշխարհի տարբեր անկյուններից։ Այո, բայց տարվա ամենակարևոր մշակութային իրադարձություններից մեկի ամփոփումից սկսենք, հայտնի դարձավ Կաննի արդյունքները վերջապես 79-րդ կինոփառատոնի ոսկե արմավենի ու ճյուղը բաժին հասավ Քրիստիան Մունջիուին Ֆյորդ ֆիլմի համար։ Իդեպ ռեժիսորը այս մրցանակին արդեն արժանացել էր 2007 թվականին 4 ամիս, 3 շաբաթ եւ 2 օր ֆիլմի համար։ Լավագույն սցենարի համար մրցանակի արժանացել Էմանուել Մարը մեր փրկությունը ֆիլմի համար, բայց այս անվանակարգում ժյուրիի մրցանակն էլ շնորհվել է Վալեսիա Գրիզեբախին Երազած արկածը ֆիլմի համար։ Լավագույն տղամարդու լավագույն դերակատարման համար միանգամից 2 դերասան է պարգևատրվել այս տարի՝ Էմանուել Մակյան եւ Վալենտեն ներողություն եմ խնդրում կամպանիան, նրանք երկուսն էլ հանդես են եկել Վախկոտը ֆիլմում։ Կանանց դերակատարման համար այս տարի մրցանակը նույնպես բաժանվել է Վիրջինի Էֆիրա եւ Օկամոտո Տաո, նրանք էլ հանկարծակի ֆիլմում են խաղացել։ Գուշակեք, լավագույն ռեժիսորական մրցանակը նույնպես բաժանվել է Խավիեր Կալվոյի եւ Խաբիեր Ամբրոսիի միջև Սև գունդ եւ Հայրենիք ֆիլմերի համար։ Իդեպ կինոյում ունեցած ավանդի համար այս տարի ոսկե արմավենի ճյուղը մրցանակով պարգևատրվել են Պետեր Ջեքսոնը, Բարբարա Սթեյզենդը եւ Ջոն Տրավոլտան։ Այնպես որ այս տարի մրցանակներով լի էր Կաննի կինոփառատոնը։ Կարևոր է, որ այս տարի մեզ համար նշանավորվեց մեր նշանավոր Արտավազդ Փելեշյանի նվիրված հատուկ միջոցառման եւ եկա նկատել ես վերջին շրջանում միջազգային կինոփառատոնների կամ այլ արվեստի ճյուղերի փառատոններին անդրադարձ միշտ լինում է հայերիս, չէ՞, օրինակ Օսկարի դեպքում անցած տարի ունեցանք կարելի ասել հայ մրցանակակիրներ, այս տարի ունենք ֆիլմ, որի պրոդյուսերը հայեր եւ էլի Օսկար ստացավ, այնպես որ հաճելի է, որ մեր այս փոքր երկրից արտահանված մշակույթը մեծ բեմերում իր արժանի գնահատականն է ստանում։ Դե քանի դեռ այդ մասին ենք խոսում, ուրեմն եւս մեկ լուր էլ ասեմ, որ եւս մեկ բավական մեծ փառատոնի մասնակցում էր Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը։ Խոսքը Շանհայի Չենշան երաժշտական փառատոնի մասին էր Հայաստանի մշակութային տարվա շրջանակում ԿԳՄՍ աջակցությամբ համերգը տեղի ունեցավ Չինաստանում, ներկայացվեցին Արամ Խաչատրյանի եւ հայտնի համաշխարհային դասական գլուխգործոցներ դիրիժոր Սերգեյ Սմբատյանի գլխավորությամբ։ Այո, հաճելի է ամենուր եւ ամենտեղ տեսնել մեր արվեստագետների, մեր սպորտմենների, մարզիկների անունները եւ վերջին 2 օրերին հատկապես սրտի թրթիրով նորությունների են սպասում ռոքի սիրահարները, որովհետեւ տեղեկություններ տարածվեցին System of a Down խմբի Երևանյան համերգի մասին։ Մի փոքր իրարամերժ տեղեկություններ էին, բայց այն որ համերգ լինելու է Հայաստանում դա հաստատ է, ուղղակի կարծես թե չի ստացվում հուլիսին
կազմակերպել, անգամ Սերժ Թանկյանն է անդրադարձել թեմային եւ նշել, որ այո, համերգը քննարկվում է, այս մասին նաեւ Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը Facebook-յան գրառմամբ տեղեկացրեց, այնպես որ կարծես թե այս տարի նրանք կգան, բայց թե երբ մի փոքր ավելի ուշ կիմանանք։ Ես հիշում եմ 15 թվականին նրանց համերգը Հանրապետության հրապարակում, իհարկե համերգը ցեղասպանության 100-ամյակի միջոցառումների շրջանակում էր, բայց այն շատ տպավորիչ էր եւ դեռ 11 տարի առաջ, երբ համացանցի ազդեցությունը այդքան էլ մեծ չէր, կարելի ասել, շատ զբոսաշրջիկներ կային, կարծում եմ այս տարի, երբ կայանա համերգը, ել ավելի մեծ իրադարձության այն կվերածվի, այնպես որ անհամբերությամբ սպասենք, թե ռոքի լեգենդար խումբը հայկական արմատներով երբ կհայտարարի Երևանյան մենահամերգի մասին։ Այո, իսկապես հուսանք, որ հնարավորություն կլինի մասնակցել, որովհետև 2015 թվականին Հանրապետության հրապարակում տեղի ունեցած համերգը, որին բազմահազար մարդիկ էին մասնակցում ոչ միայն Հայաստանից, եթե կհիշես այդ անվճար համերգի համար այլ երկրներից էլ ժամանել էին, պատմական էր եւ չնայած այն բանին, որ նույնիսկ անձրև էր եւ բոլորս թրջվում էինք, միևնույն է անմոռանալի էր, ընդ որում ոչ միայն ռոքի սիրահարների համար, նույնիսկ մարդիկ, որոնք ոչ միայն ռոքի, այլև System of a Down-ի երկրպագու չէին, այդ օրը այդ էներգիան զգացել եւ վայելել են, այնպես որ իսկապես սպասենք։ Այո, իդեպ ասենք, որ այս համերգը որ կկայանա, դե արդեն կլինի վճարովի, տոմսերով, դա ինչ որտեղ նաեւ հասկանալի է, որովհետեւ միջազգային մեծ խումբ է գալիս եւ նաեւ պետք է պետությունը կազմակերպիչները ավելի շուտ ունենան եկամուտ եւ մենք գիտենք, որ փորձը ցույց է տալիս միջազգային արտիստների Հայաստան գալը նաեւ դրական ազդեցություն է ունենում մեր երկրի զբոսաշրջային հոսքերի վրա։ Այնպես որ սպասենք, բնականաբար, երբ ունենանք նորություններ, ձեզ այս մասին կհայտնենք, եթե ռոքային ավարտենք, բայց Նեմրա խմբի հետ, որը նոր համագործակցություն է թողարկել Ավագ սերնդի երաժիշտ գործընկերներից Գայանե Հովանիսյանի հետ, նրանք թողարկել են Արևիկ երգը, որը իդեպ թե ես, թե Վեգան չենք էլ լսել եւ հիմա միասին պրեմիերայի ընթացքում կվայելենք։ Ձեզ հաճելի արևոտ աշխատանքային երկուշաբթի ենք մաղթում, անկախ նրանից, որ ոչ այնքան արևոտ օր է այսօր։ Բարի լույս։ Ծաղիկները բացվել են, քեզ նման գեղեցիկ, աղբյուրները երգում են, քո ձայնով արևի, երազները շողում են, քո փայլով արևի, աչքերը անվերջ կանչում են, աչքերը ինձանուր տանջում են, Անունդ սիրո գարուն է, անունդ քեզ նման սիրուն է, La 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 Անունդ սիրո գարուն է, անունդ քեզ նման սիրուն է Աչքերը ինձանուր տանջում են, անունը սիրո գարուն է, անունդ քեզ նման, աչքերը
անվերջ կանչում է աչքերդ ինձ անուշ տանջում է անունը սիրո գարուն է անունը քեզ նման սիրում է La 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 Anuna siro garune Anuna kes naman